Հարքորը որդուն և Սուրբ Հոգուն, ամեն։ Իրոք դժվար օրեր են մեզ համար, սիրելի քույրեր, սիրելի եղբայրներ, և Տերը իր խոսքում ասում է միշտ ուրախ եղեք, մի քանի տեղ ասում է միշտ ուրախ եղեք, բայց ես անկեղծ ուզում եմ խոստովանել, որ դժվարանում եմ ես պատվիրանը կատարել, և ես մտածում եմ ինչու չեմ կարողանում ուրախ լինել, չէ՞ դե հասկանալի է այս նեղությունները, այս դժբախտությունները, մեր եղբայրները, քույրերը, որ զոհվում են և այլն, և որ երկար մտածեցի, աղոտ քարեցի, տեսա, որ ես իմ հայրենիքը, իմ ազգին չափից շատ եմ սիրում, ամեն ինչի մեջ չափա պետք, նույնիսկ ազգին և հայրենիքին սիրելը, որը վեհ սերա, լավ սերա, բայց այս սերը գիտեք անչափ սերը ինչ է անում, մեզ կուրացնում է, չենք կարողանում մեր սխալները տեսնել, մեր թերությունները տեսնել, մենք սիրելով ինքներս մեզ միշտ ուրիշներին ենք մեղադրում մեր դժվարությունների, դժբախտությունների համար, սիրելով մեր ազգը ուրիշ ազգերի ենք մեղադրում, և այսպես թե ատելությունը, թե սերը թույլ չեն տալիս, որպեսզի մարդը առողջ դատի և Աստծո խոսքը կարդալուց ճիշտ հասկանա, ճիշտ ընկալի, որովհետև եթե մեզ ղեկավարում է ոչ թե Սուրբ Հոգին, այլ ղեկավարում է մեր ցանկությունը, մեր երազանքները, մեր անուրջները և այլն, մենք Աստծո խոսքն էլ ըստ դրա ենք կարդում, և թույլ չենք տալիս, որ Տեր Աստվածը խոսի մեր հետ, և որպեսզի մենք շտկվենք, ահա որպեսզի այսօրվա Աստծո պատգամները հաղորդեմ, այսպես մի քիչ ընդհանուր բաներ կխոսեմ, իսկ արդեն դուք հատուկ ձևով, տեղային ձևով խնդրում եմ ընկալեք արդեն սա։ Առաջի հատվածը, որ կկարդամ, Սաղմոսներից է 119-105-րդ տունը, Քո խոսքը ճրագ է իմ ոտքերին և լույս շավիղներիս։ Սաղմոս գրողը ասում է, որ Աստված ջան, Քո խոսքը իմ ոտքերին ճրագ է և իմ շավիղներին լույս։ Մենք մի քանի անգամ լսեցինք այս տիրոշ ճանապարներով քայլելու, մեր ճանապարները շտկելու մասին, բայց եթե այս լույսը չունենանք, խավարի մեջ քայլենք, մենք չենք կարող ճիշտ ճանապարներով, ճիշտ շավիղներով քայլել, նույնիսկ եթե մեզ թվում է, որ մենք Աստծո ճանապարհների մեջ ենք, բայց այս լույսը եթե չունենանք և այս ճրագը չունենանք, որը լուսավորում է մեր ճանապարհը, մեզ կարող են շատ հեշտությամբ մեր թշնամիները, դե հիմնական թշնամին Սատանան է իհարկե, և նրա ծառաները կարող են շատ հեշտությամբ մեզ խաբել և շեղել այդ ճանապարհներից։ Սաղմոսից մի հատված էլ կկարդամ և կանցնենք առաջ։ Քո վկայությունները հիանալի են, սա 119 Սաղմոսի 129-րդ տնից է, Քո վկայությունները հիանալի են, դրա համար իմ անձը պահում է դրանք։ Ուշադիր լսեք ինչ ասում Սաղմոս երգում, Քո վկայությունները հիանալի են, դրա համար իմ անձը պահում է դրանք, այսինքն մարդը սրտանց հավանում է Աստծո պատվիրանը։ Քո խոսքերի հայտնությունը լույս է տալիս ու պարզամիտներին իմաստուն դարձնում։ Քո խոսքերի հայտնությունը լույս է տալիս ու պարզամիտներին իմաստուն է դարձնում։ Բերանս բացեցի ու հառաչեցի, քանի որ խիստ փափագում էի քո պատվիրաններին։ Նայիր ինձ ու ողորմած եղիր իմ նկատմամբ, ինչպես միշտ վարվում ես քո անունը սիրողների հետ։ Նայիր ինձ ու ողորմած եղիր իմ նկատմամբ, ինչպես սովորաբար վարվում ես քո անունը սիրողների հետ։ Իմ քայլերն ուղիր քո խոսքի մեջ, թող ոչ մի անօրենություն չտիրի ինձ։ Իմ քայլերն ուղիր քո խոսքի մեջ, թող ոչ մի անօրենություն չտիրի ինձ։ Ազատիր ինձ մարդկանց բռնությունից և կպահեմ քո պատվիրանները։ Փայլեցրու երեսդ քո ծառայի վրա ու սովորեցրու ինձ քո պատվիրանները։ Ջրերի վտակներ են հոսում իմ աչքերից, որովհետև քո օրենքը չեմ պահում։
ջրերի վտակներ են հոսում իմ աչքերից, որովհետև քո օրենքը չեմ պահում։ Երբ որ Տեր Աստվածը ստեղծեց մարդուն, մարդուն դրեց դրախտի մեջ և ամեն ինչ տվել էր մարդուն, ամբողջ տիեզերքն էր տվել մարդուն երջանիկ լինելու համար, Աստծու հետ ուրախ ապրելու համար, Եվ ինչը խանգարեց այս երջանկությունը, այս ուրախությունը, այս ճշմարիտ լույսը և հարաբերությունները։ Մեղքը, որ մենք գիտենք, որ մեղքը դա Աստծո աննազանդ գտնվելն է, Աստծո խոսքը մերժելն է, Աստծո ասացին հակառակ մտածելը, ապրելը, շարժվելն է։ Մարդը մեղք գործեց և մեղքի պատճառով Ադամը և Եվան վտարվեցին ուրեմն դրախտից Աստծո ներկայությունից։ Բայց Տերը ներեց նրանց և այսպես կյանք շնորեց, ճիշտ այդ կյանքը ժամանակավոր էր, բայց ապրում էին, երեխաներ ունեցան, այդ երեխաների մեջ երկու եղբայրներ կային, Եվ տեսնում ենք եղբայրներից մեկը մյուսին սպանեց, ինչու, էլի մեղքն էր պատճառը, որ երկու եղբայր, ավելի ճիշտ եղբայրներից մեկը մյուսին սպանեց, և այս մեղքի անունը հիմնական մեղքը նախանձն էր, որ նախանձի պատճառով եղբայրը սպանեց եղբորը։ Տեսնում ենք, որ մեղքը բաժանում ամացնում։ Սկզբից բաժանեց Ադամին և Եվային, չէ որ նրանք ստեղծված էին որպես մեկ մարմին, մեկ հոգի, մեկ միտք, նույնիսկ Եվան Ադամի մի մասն էր այսպես, բարեզբունի մաստով էլի։ Բաժանում մտավ, եվ որ մեղքը մտավ ներս, բաժանում մտավ, և Ադամը Եվային մեղադրեց, իրար մեղադրեցին և այլը։ Եվ բաժանում ընտավ նաև երկու եղբայրների մեջ, և մեղքի պատճառով ես բաժանումը շահանակվեց։ Հիշենք Նոյի օրերը, մեղքի պատճառով բաժանում առաջացավ։ Գրված է, որ Աստծո որդիները, այսինքն նրանք, ովքեր հավատարիմ էին Աստծուն, և ըստ ավանդության այս որդիները, Աստծո որդիները ապրում էին բարձր տեղերում, լեռների վրա, սարերի վրա, իսկ այդ դաշտերում ապրում էին կայանի սերունդը, մեղավորների սերունդը, բայց այսա բաժանում էր մեղքի պատճառով, բայց տեսնում ենք, որ Աստծո որդիները, որդիներին ավելի հաճելի եղան այդ մեղքերը, այդ հաջող կյանքը, այդ ճող կյանքը, որ երկրի վրա էր, սպանը, դաշտավայրի վրա էր ավելի շուտ, և նրանք իջան և կանանց առան կայանի աղջիկներից, և պղծվեց ամբողջ սերունդը, սուրբ սերունդը, որի միջոցով Աստված ծրագրել էր, որպիսի փրկությունը գար մարդկությանը։ Եվ այնքան պղծվեց, որ Տեր Աստվածը որոշեց ոչնչացնի մարդկությանը։ Նույնիսկ Աստծո խոսքում զարմանալի բառեր է գրած, ասում Աստված զղջաց իր սրտում, որ ստեղծել է մարդկությանը։ Այն աստիճանի փչացրել էին ամեն ինչ։ Մեղքը բաժանում մցրեց մարդկության մեջ, և բաժանման բաներից մեկը նա էր, որ Նոյը Աստծո առաջ շնոր կթավ, և Նոյը բաժանվեց այդ մարդկանցից, ինքը իր անտանիքը, և այսպես ջրեղեղը եկավ, ամբողջ մարդկությանը կործանեց, և Նոյը իր անտանիքի հետ փրկվեց։ Հետո կարդում ենք Նոյի ընտանիքի պատմությունը, էլի նույն պատմությունն է, Նոյի որդիներից մեկը մեղքի պատճառով բաժանվեց, անեծք ստացավ և սերունդ առաջացավ այսպես մեղքի պատճառով։ Մեղքը, ինչ եմ ուզում ասեմ, մեղքը միշտ բաժանումներ ամացնում։ Հետո կարդում ենք Բաբելոնի պատմությունը։ Բաբելոնի պատմությունը սկսվում է այսպես, որ ամբողջ երկրի վրա
մեկ լեզու էին, մեկ ժողովուրդ էին, բոլորը նույն լեզվով էին խոսում, մի ժողովուրդ էին եւ այլն, այսինքն միասնական էին, այդ միասնական ժողովուրդը հավաքվել էր եւ միասնականորեն փոխանակ Աստծուն պաշտեին, ինչ որոշեցին, ասին եկեք հավաքվենք մեկտեղ, մինչդեռ Աստված ասել էր ծրվեք երկրի վրա, օրհնել էր մարդկանց, ասել էր ծրվեք, տարածվեք երկրի վրա, երկիրը ժառանգեք, իրանք, քանի որ Աստված այսպես էր ասել, իրանք ասեցին, չէ, եկեք հավաքվենք մեկտեղ, մի աշտարակ սարքենք, հասնենք Աստծուն։ Եվ տեսնում ենք այս մեղքի պատճառով բաժանում եղավ։ Բաժանում եղավ, եւ այս մեկ ժողովուրդը մեկ լեզուն բաժանվեց տարբեր ազգերի եւ տարբեր ժողովուրդների։ Մեղքն էր պատճառը, Աստծո դեմ ապստամբությունը։ Բայց Աստված դեռևս իր ծրագիրը չէր մերժել, մարդիկ անընդհատ մերժում էին եւ անընդհատ փոխվում էր այս ծրագիրը, այսինքն փոխվում էր ծրագրի ձև իրագործումը, բայց ծրագիրը նույնն էր։ Եվ այս Բաբելոնի խառնակությունից հետո, տարբեր լեզուներ, տարբեր ազգերից բաժանվելուց հետո, Տերը մեկ ազգ ընտրեց, ավելի ճիշտ մեկ մարդու ընտրեց, որի միջոցով պետք է իրափրկությունը գար։ Այսօր այս բաժանված ազգերի մեջ կամ մեր ազգի մեջ, որ բաժանված ենք իրար տարբեր տեսակի բաներից ելնելով, աշխարհագրական, լեզվային, ունեցվածքի հետ կապված, չգիտեմ, ինչ տերիտորիայում ենք ապրում, քաղաք, գյուղ, բան, այսպես տարբեր արևմտահայ, բան, արևելահայ, հայ եւ այլն եւ այլն, մենք շատ ենք սիրում բաժանվել, որտեղ մեղքը շատ մեծ է մեր մեջ։ Նույնիսկ մի եկեղեցի ունենք, որը բաժանված է երկու կաթողիկոսական, մի եկեղեցի, ամեն ինչ նույնն է, ամեն ինչ, վարդապետությունը, դավանությունը, լրիվ է 100% համընկնում է, բայց երկու կաթողիկոս ունենք, եսի միակ դեպքը չի, պատմության ընթացքում էլի ենք ունեցել այսպես տարբեր կաթողիկոսներ, տարբեր բաներ, սա մեր, սա ցույց է տալի մեղքը, սա ցույց է տալի, որ մեղքը բաժանում է մեզ, եւ մենք այդ մեղքը կրողներն ենք, եւ ցավոք սրտի այս բաժանումը շատանում է, բայց Աստված այս բաժանման մեջ էլ որոշեց իր ծրագիրը շարունակի, ահա կարդամ ձեզ ինչ ա պատմում Պողոս առաքյալը իր քարոզի ժամանակ Աթենքում։ Աստված, որ ստեղծեց աշխարը եւ այն ամենը, ինչ նրա մեջ է, նա երկնքի եւ երկրի տերը լինելով ձեռակերտ տաճարներում չի բնակվում, ոչ էլ մարդկանց ձեռքով է պաշտվում, կարծես որևէ բանի կարիք ունի, քանի որ ինքն է բոլորին կյանք ու շունչ եւ ամեն բան տվողը, եւ նույն արյունից մարդկանց բոլոր ազգերին ստեղծեց, ուշադիր լսենք, եւ նույն արյունից մարդկանց բոլոր ազգերին ստեղծեց, որ ամբողջ երկրի երեսին բնակվեն, և հաստատեց նախակարգյալ ժամանակները և նրանց բնակության սահմանները, ինչու համար, որ նրանք Աստծուն փնտրեն, որ խարխափելով թերևս գտնեն նրան, թեև նա մեզանից ոչ մեկից էլ հեռու չէ։ Տեր Աստվածը թույլ տվեց այս բաժանումը, թույլ տվեց ազգերի սահմանները մեկ նպատակի համար, որպեսզի ազգերը Աստծուն փնտրեն, ոչ թե փնտրեն, ոնց սահմանները փոխեն, ոնց իրար ուտեն եւ այլն եւ այլն, բայց ինչպես միշտ մեղքը խաթարում է Աստծո ծրագրերը, Տեր Աստվածը բաժանեց ազգերին, որպեսզի ամեն ազգ իր սահմանների մեջ Տեր Աստծուն փնտրի եւ մի գուցե գտնի, չնայած կգտներ, ասում է Պողոս առաքելը, որտեւ Աստված շատ հեռու չէր եւ մեզ բոլորիս շատ մոտիկ էր, մոտիկ էր եւ մոտիկ է։ Հիմա այս ազգերի մեջ մեկ ազգ ընտրվեց, Աբրահամի սերունդը, որը պետք է Աստծո ծրագիրը իրականացներ, այս Աբրահամի սերունդը, որ հետո կոչվեց Իսրայել, այս Իսրայելը պետք է լույս եւ աղ լիներ իր շրջապատի բեմա ազգերի համար, սրանք յուրահատուկ ձևով պիտի ապրեին, Աստծո որդիներ պետք է լինեին,
Ուր որ գնային, պետք է վկայություն լինեին այդ բոլոր իրենց շրջապատի ազգերի համար, եւ վկայությունը այնպես պետք է լիներ, որ այս բոլոր ազգերը ձգտեին այս ազգի աստծուն, ուրեմն պաշտել եւ երկրպագել, եւ ի վերջո հասկանային, որ ուրիշ աստված էլ չկա, մենակ այս աստվածն է, որ այս ազգը պաշտում է, եւ դարձի գային այդ մեկ աստծուն։ Բայց կարդում ենք սաղողի օրերում Իսրայելը հավաքվում եւ Սամուել մարգարեին ասում են մեզ թագավոր տուր ուրիշ ազգերի պես, այստեղ ամենակարևորը այս խոսքերն են, ուրիշ ազգերի, մնացած ազգերի պես։ Սրանք Աստծո ժողովուրդը ուզեցին աշխարհիկ ձևով իրենց հարցերը լուծեն այս աշխարհում։ Սամուել մարգարեն նեղվել էր, ջղայնացել էր, Տերը այցելություն արեց մարգարեին, ասեց իրանց սրտի ուզածը տուր իրանց, իրանք քեզ չեն մերժում, իրանք ինձ են մերժում։ Ոնց էին մերժում, ոչ էին հրաժարվել Աստծուց, Յահվեն էր իրանց Աստվածը, բա ոնց էին մերժել, մերժել էին, որ չէին ուզում Աստծո ուզած ձևով ապրել, ուզում էին այս աշխարհի ընդունված մեթոդներով ապրել, թագավոր էին ուզում, այս աշխարհի մեջ պատերազմներ էին ուզում, ուզում էին այս աշխարհի նման ապրել, մնացած ազգերի նման։ Հիմա մենք որպես Աստծո ժողովուրդ, այսօրվա Աստծո ժողովուրդ, մենք բոլորս այստեղ, եկեք ինքներս մեզ հարց տանք, էլի, արդյոք մենք ուզում ենք Աստծո ուզած ձևով ապրենք, թե ուզում ենք մեր շրջապատի նման ապրենք։ Մենք պետք է այս հարցին ճիշտ պատասխանենք, եթե մենք մեզ խափենք, Աստված չի օրհնելու, եթե մենք ուզում ենք այս ազգերի նման ապրենք, այս շրջապատի նման ապրենք, մենք ոչնչով չենք տարբերվում այն ազգերին, որոնց մենք անպատվում ենք։ Աստված նայում է մեր ցանկություններին, չէ՞։ Ինչ արեց Տերը։ Տերը հոգեկալուստի ժամանակ նորից միավորեց իր ազավակներին, տարբեր լեզուներ տալով առաքյալներին, որպեսզի գնան այս բոլոր լեզուների մեջ, բոլոր ազգերի մեջ, հավաքեն իր ազավակներին։ Բոլոր ազգերից Տերը զավակներ ունի և ուզում է հավաքի։ Հավաքեցին առաքյալները սուրբ կյանք ապրելով իրենց հետնորդները, բան հավաքեցին, բայց մեղքը մտավ, էլի բաժանումներ սկսեց, եւ այս բաժանումները վերածեցին տարբեր եկեղեցիների, տարբեր բաների, եւ ամեն ազգի, ամեն բանի մեջ այս բաժանումները մտավ, մինչեւ այսօր էլ շարունակվում է։ Այս վերջերս այսօր վերջացրեցի այդ գիրքը, Նապոլեոնի կյանքն էի կարդում։ Նապոլեոնն էլ մի երազանք ուներ ամբողջ Եվրոպան միավորելու, հզոր մի կայսրություն ստեղծելու եւ այլն, եւ նոր Բաբելոն էլի, այսինքն բոլոր ազգերն են երազում նոր Բաբելոն կառուցեն։ Ռուսներին հաջողվեց, հետո չհաջողվեց, անգլիացներին հաջողվեց, չհաջողվեց, վերջը, բոլորը բայց փորձում են։ Եվ Նապոլեոնը, այդ իր հեղինակը, որ գրել է իր կյանքի վերջի մասին, կյանքը գրել, վերջի մասն եմ ուզում ձեզ պատմեմ, ասում մտա սենյակ, տեսա նստած Աստվածաշունչ է կարդում, որ շատ հազվադեպ էր ինքանում, ասում հիմնականում Աստվածաշունչ չէր կարդում, որովհետև Նապոլեոնը այնպիսի մի մարդ էր, որ ասում երբեք չէր զղջում իր արածների համար, ինքը տենց շատ ջիգյարով պատմում էր, այսքան 150 000 մարդ կոտորեցի, այսքան մարդ թշնամուց ոչնչացրեցի, ինքը թվերն էր հիշում, երբեք զղջում բան չկար իր մեջ, եւ ասում է կարդում էր, ես ասում էր լարի լսի, եւ Եսայի մարգարեությունից էր կարդում այն հատվածը, որ Բաբելոնի թագավորը մահանում է, իշտում է դժող, ասում է դժող, ասես ոնց դու էլ ես, հիշում եք այդ հատվածը Եսայի մարգարեությունից, ոնց դու էլ եկար, դու էլ ես այստեղ, բա ասում է ինքը ուզում էր ասել, որ այո, ցանկացած Բաբելոն, որ կառուցում ենք, քանդվելու է, ինչպես Նապոլեոնը, որ կառուցում էր իր Բաբելոնը, նույնպես քանդվեց, եւ վերջում կրկնեց Հռոմի պապի խոսքերը, որին ինքը բանտարկել էր, հետո բաց էր թողել, այդ Հռոմի պապը իրան ասել էր հետաքրքիր խոսքեր, որ ինքը կրկնեց, ես հիմա կարող եմ ճշգրիտ մեջ չբերեմ, բայց միտքը սա է, որ Ալեքսանդր Մակեդոնացին
Չինգիս խանը, չգիտեմ, այդ հայտնի բաները, ուզեցին արյունով, սրով, բանով, այսպես աշխարը գրավեն, իսկ նա, այսքան Հիսուս Քրիստոսը, խաչի վրա, առանց ոչ մի բանակի, առանց ոչ մի զորքի, գրավեց ամբողջ աշխարը միայն սիրով. Ու մոտավորապես էսպես, միգուցե ճշգրիտ բառը չեմ ասում, բայց միտքս այն է. Եվ էսպես, կարծես թե Նապոլեոնը հասկացավ իր սխալը, և ինքը ասում էր, որ մենք անցել ենք ֆրանսիական հեղափոխությունը և գիտենք, որ Աստված չկա, չնայած ասում է նայելով իմ կողքերը, տեսնելով իմ պատմությունը և մնացած մարդիկ, որոնք աշխարհի ամենահանճարեղ մարդիկ են եղել և հավատացել են, որ Տերը գոյություն ունի, ամեն դեպքում երևում է, որ Տերը գոյություն ունի, ասում էր Նապոլեոնը. Ինչ եմ ես Նապոլեոնի բաները բերում, ձեզ, որովհետև իրոք ի վերջո բոլոր մարդիկ այստեղ կամ այնտեղ պիտի խոնարվեն Աստծո առաջ, լավ կլնի, որ մինչև մեռնելներս խոնարվենք և այս Բաբելոն բաներից հրաժարվենք։ Ինչու՞մ նա ուժեղ Բաբելոնի, ուրեմն այս միտքը, գաղափարը։ Բաբելոնը ուզում է մի բան անի, որ մեր բոլորի սրտում նստած է շատ խորը, ուզում է միավորի մարդկանց։ Մենք բոլորս բաժանումից տառապում ենք, մենք ուզում ենք միավորվենք, բայց Բաբելոնը ուզում է միավորի Աստծո դեմ։ Միջդեռ եկեղեցին, երբ որ միավորում է մարդկանց, միավորում է, ուրեմն, Աստծո համար, մեր փրկության համար, բայց ցավոք սրտի այն, ինչ որ առաջարկում է Բաբելոնը, շատ հաճախ ավելի բան ագտնում մեր սրտերում, արձագանք ագտնում մեր սրտերում, քանց թե այն, ինչ որ առաջարկում է եկեղեցին։ Եվ շատ հաճախ եկեղեցականները, հավատացյալները ինձ բաներ են խոսում, ինձ քարոզներ են անում, որ չար, դաժան, մեջը արյուն, որ մարդիկ այդ կեղծ սիրո հումանիզմի հետևից ավելի լավ են գնում և շատ հաճախ մեղադրում են մեզ և ճիշտ են անում, որ մեղադրում են։ Ռուսական հեղափոխությունը 17 թվի, որ հեղափոխություն եղավ և մեծ կայսրությունը, որ քրիստոնեական կայսրություն էր համարվում, այդ ժողովուրդը դուրս եկավ, առաջի հերթին սկսեց քահանաներին սպանել, եպիսկոպոսներին սպանել բան։ Իմ ռուս ընկերներից մեկի հետ էի խոսում, ասում էի, ոնց, ինչի էլի, ինչի են այս բանը արել, լավ հեղափոխություն էր, բան քահանան, բան, ասեց ամենամեծ կալվածատերը ռուս եկեղեցին էր հեղափոխությունից առաջ, ամենամեծ հողերը ինքն ուներ, ամենաշատ ճորտերը ինքը ուներ, եկեղեցին որոշել էր Բաբելոն սարքի, ոչ թե Աստծո թագավորություն, ծառաներ ուներ, ճորտեր ուներ, հողեր ուներ և բաներ կար, գիտեք, Աստծո խոսքով հիմնավորում էին, որ իրանք ճիշտ են։ Եսօր գնացել էի հարավային Աֆրիկա, խոսում էինք այդտեղ սևամորդների հետ էի զրուցում, մի հատ աղջիկ կար, ասում էի, այս պայքարները ձեր, որ պայքարում էիք սպիտակների դեմ, բան, վերջը, ոնց էր գնում, քրիստոնյաները ոնց էին պայքարում, ասեց քրիստոնյաները Աստվածաշունչը ձեռքերին կարդում էին և ապացուցում էին, որ սևամորդներին սպանելը ճիշտ է։ Եվ այդպես քարոզները Աստծո խոսքով, մյուս եկեղեցիները Աստծո խոսքով լի Աստվածաշունչը ձեռքերին կարդում էին և քարոզում էին, որ չէ, այդքան էլ ճիշտ չէ, եկեք ընկերություն անենք իրար հետ։ Եվ մեծ պայքար էր գնում, ասում է, եկեղեցիների մեջ այս բանի համար, որովհետև Աստծո խոսքի փոխարեն, Աստծո տված կյանքի գինու փոխարեն խմել էին Բաբելոնի պիղս գինին, որը բաժանում ներա, հիշեք, որ Բաբելոն խառնակություն, բաժանում է նշանակում, և բաժանվել էին Աստծո եկեղեցիները նույնիսկ այս ամենապարզ բանի մեջ, երազում էին ոչնչացնել ուրիշ մարդկանց, իրանց ոչ նման մարդկանց, բայց մենք էլ այսպեսի բաներ ունենք մեր սրտերի մեջ, և մենք հոգի գալուստ պետք է ունենանք, մենք պետք է միավորվենք Աստծո Սուրբ Հոգու մեջ միջոցով, որպեսզի կարողանանք մեր սրտի մեջ հստակեցնենք առաջնահերթությունները, հստակեցնենք ինչն է կարևոր և ինչն է երկրորդական, հստակեցնենք մեր սրտի մեջ
Vorna barsraguin arzheke yev vorna gurkhe. Es kharozi anuna chishn asats espes el drelem. Vorna mer gurkhe yev vorna mer barsraguin arzheke. Kartank Markosi avetaranits. Եթե մենք ուզում ենք այս աշխարհի պես, այս աշխարհի արժեքներով ապրենք, այս աշխարհի ձևերով, մեթոդներով կառուցենք մեր հարաբերությունները, Տեր Հիսուս Քրիստոսը այսպեսի մի զգուշացում անում, որը գրված է Մատթեոսի, Մարկոսի ավետարանում 8-րդ գլխի 36-րդ տանը։ Այդ 35-ից կարդանք։ Որովհետև ով ուզում է իր կյանքը փրկել, պիտի կորցնի այն։ Իսկ ով իր կյանքը կորցնի ինձ համար և ավետարանի համար կփրկի այն։ Եվ ինչ, քանի որ ինչ օգուտ մարդուն, եթե ամբողջ աշխարհը շահի և իր անձը կորցնի։ Ինչ օգուտ մարդուն, եթե ամբողջ աշխարհը շահի և իր անձը կորցնի։ Ինչ օգուտ։ Այս հարցը տալիս է, որ մենք պատասխանենք։ Ինչ օգուտ, եթե մենք ամբողջ աշխարհը գրավենք, ամբողջ աշխարհը շահենք, բայց մեր անձը կորցնենք, ինչ օգուտ։ Ոչ մի օգուտ։ Ավսեմ առավել ևս, մի հատ էլ պատիժ կկրենք դրա համար։ Հիմա մեր ինչ եք կարծում, մենք որպես հայ, մեր ամենամեծ կուրքը որն է այս աշխարհում։ Մենք շատ կուրքեր ունենք։ Սա իմ կարծիքն է, որը ամեն օր բան է լինում, հաստատվում է ցավոք սրտի։ Մեր ամենամեծ կուրքը, իմ ամենամեծ կուրքը, իմ ցանկությունն է։ Ես ուզում եմ Աստված իմ ուզածը անի։ Ես ուզում եմ իմ ուզածը լինի։ Այդպես չի։ Մենակ ես չեմ ուզում եղբորս ներեմ, չեմ ներում, Աստված ասում է ների, չէ։ Ես ուզում եմ իմ ուզածը լինի, ես չեմ ուզում ներեմ։ Հետո էլ սուտ ենք խոսում, երբ որ հայրմերն ենք ասում։ Ամեն անգամ հայրմերը ասելուց սուտ ենք խոսում։ Ասում ենք Տեր, թող քո կամքը լինի, սուտ ենք ասում։ Աղոտ քանելուց սուտ ենք խոսում։ Մենք սուտ ենք ասում, մենք չենք ուզում Աստծո կամքը լինի։ Որ ուզենք Աստծո կամքը կկատարենք, ինչի՞ չենք կատարում Աստծո կամքը։ Չենք ուզում, դրա համար չենք կատարում։ Դժվար է կատարել Աստծո կամքը։ Դժվար է, որ ասում ես եղբորդ հետ քրոջդ հետ խնդիր ունես, գնա հետը խոսա։ Շատ դժվար է, իհարկե, ատելը ավելի հեշտ է։ Աստծո խոսքը վերցնել և իրան ոչնչացնելը շատ ավելի հեշտ է։ Շատ ավելի հեշտ է մանաներ բռնել, բոլոր մարդիկ մեղավոր են։ Ցանկացած մարդու կարելի է ինչ ձևի մեղքեր ասես, նկատել և այո, ճիշտ եք նկատում, այո, այս մարդը մեղավոր է, այո, ես մեղավոր եմ, ստե կանգնած եմ։ Բայց Աստված չի ասում իրա մեղքերը ծանր ու թեթև արա, է, ասում է գնա իրա հետ հաշտվի։ Դու ով ես, որ ուրիշի ծառային դատում ես, սենց ասում Աստծո խոսքը։ Ինչի չեմ անում, չեմ ուզում դրա համար, ուրիշ պատասխան չկա, չեմ ուզում, որ ուզենամ կաղոթեմ և Աստված կօգնի ինձ, եթե ուզում եմ չեմ կարում անեմ, Աստված կօգնի կարողանամ։ Մենք խափում ենք ինքներս մեզ, մենք չենք ուզում ներենք, ասում ենք չենք կարում ներենք, մենք չենք ուզում ներենք, մեր մեջ ասում ենք ես մարդում ոչ ներենք ես սրիկային ես այլանդակին բա, մոռանալով, որ նույն սրիկան մենք ենք, որ Աստված ներեց մի օր, կարող այդ սրիկայից ավելի բետար սրիկային, երևի տենց էլ կա։ Եմա հարմերը ասելուց ուշադիր լսեք ինչ եք ասում, մի խափեք ինքները, ձեզ ոչ էլ Աստծուն, որ լսում է, ոնց է ինքը մեր հայրը, եթե մենք իր ասասները չենք ուզում անենք և չենք անում, եթե ես իմ ցանկությունն եմ ուզում անեմ,
Ինքը իմ հայրը չի։ Ես մի հատ կուրք եմ սարքել Աստված անունով, դրել եմ վերևը, որ իմ ուզածները կատարվի։ Սրա ապացույցն է նա, որ լիքը մարդ, երբ որ իր ուզածները չի լինում, շատ նվիրված մարդիկ, այսպես ոգևորված բան, թողում հեռանում են Աստծուց։ Որտեղ իրանց ուզածները չի եղել, Աստծո ուզածն է եղել, որը իրանք երբեք չեն ների Աստծուն։ Սա է մեր հիմնական կուրքը, մեր ցանկությունը, իմ ցանկությունը։ Իմ ցանկությունը իմ կուրքն է։ Եվ ես այս կուրքին եմ ծառայում, բայց այս կուրքին անունը դրել եմ Աստված, անունը դրել եմ Հիսուս Քրիստոս, անունը դրել եմ Սուրբ Հոգի, չգիտեմ, միշտ ասես դրել եմ, էլի, բայց դա Սուրբ Հոգին չի, Հիսուսը չի։ Էդ այն Հիսուսն է, որ չակերտավորի, որ Պողոս առաքյալը Կորինթացիներին գրված թղթում ասում է։ Ասում է, ուրիշ ավետարան, ուրիշ հոգի, ուրիշ Քրիսուս։ Այդ ենք մենք պաշտում, ուրիշ։ Մենք Բաբելոն սարքելով մտածում ենք եկեղեցի ենք սարքում։ Մենք քրիստոնյա որ լինենք, Քրիստոսի ասասները կանենք։ Մենք որ քրիստոնյա լինենք, մենք մեր հոր Քրիստոսի ասասները կանենք։ Մենք լսում ենք, բարձրագույն արժեքա պետությունը, անկախությունը, եսիմ ինչը, ավետարանում տենց բան կարդացել եք, որ պետությունը բարձրագույն արժեքա։ Ավետարանում կարդացել եք, որ անկախությունը բարձրագույն արժեքա։ Կարդացի ինչն է բարձրագույն արժեքը։ Ինչ օգուտ ձեզ, որ ամբողջ աշխարհը ընդունեք, վերցնեք, բայց անձներդ կորցնեք, ձեր հոգիները կորցնեք։ Ավետարանում միտեղ կարդացել եք Հիսուսը քաղաքական ճառասի։ Եթե կարդացել եք, ասեք, ես չեմ գտել, 4 ավետարանի մեջ։ Շատ ուզեցին Հիսուսին ներքաշեն քաղաքական խաղերի մեջ, էլ հերովդեսականները, էլ հռոմեական շպիոնները, էլ բաները, տերորիստները, որոնց ծիլոտ էին ասում, էլ Եսիմով։ Հիսուսը ուզում էր մարդիկ փրկվեն։ Երեք որոշ բաներ էինք խոսում երիտասարդացին, մեր քույրերից մեկ ասեց, լավ, Վարդան եղբայր, ես ինչ պետք է անեմ, հիմա այս իրավիճակում մենք ինչ պետք է անենք, ինչ պետք է անենք, պետքա ճշմարիտ ճանաչենք, արդյոք ես ճշմարիտ Աստծուն եմ պաշտում, թե իմ ստեղծած կուրքին, արդյոք ես քրիստոնյա եմ, թե ինձ թվում է, որ ես, եթե Հիսուսին եմ հետևում, էդ ինչ Հիսուս է, ավետարանի Հիսուսն է, թե իմ հորինած Հիսուսն է, թե ես աշխարհի հրամցրած բաբելոնյան գինին եմ ես խմել և հարբել եմ բաբելոնյան մտքերով, գաղափարներով, ես աշխարհի վրա թագավորություններ կառուցելով, արդյոք ես ուզում եմ Աստծո թագավորությունը գա, թե ես ուզում եմ իմ շրջապատի ազգերի պես լինեմ, ինչ եմ ես ուզում, կոնկրետ ես, Աստված մեզ մի քանի անգամ պետություն ա տվել, հիմա էլ ա տվել, պետության համար ինչ ասում ավետարանը, Պողոս առաքյալն ասում, ասում է իշխանավորների համար աղոտ քարեք, ինչի համար, որ տիրենք ամբողջ աշխարհը, ինչ ա գրած, հիշում եք, որպեսզի խաղաղություն ունենանք, կարողանանք Աստծուն պաշտել, հիշում եք, հնարավորություն ստանանք Աստծուն ճիշտ պաշտելու, այսինքն ես պետական բաները, այս ամեն ինչը, որ կա պետությունը, բանը և այլն, լավ է, շատ պետություններ են եղել մեր նման, մեզնից հզոր, մեզնից տկար, այսօր չկան, շատ պետություններ չեն լինելու, այսօրվա մեր կողքի հզոր ազգեր եկուց կարողա չլինեն, քիսենց ազգեր են կորե գնացել, ծաստված մի բան ա ուզում, այդ ազգերին դրել ա իրանց սահմանների մեջ, որ Աստծուն փնտրեն, ոչ թե փնտրեն կողքի ազգերին, ոնց հոշոտեն, ոնց բան անեն, ես ինչ որ ասում եմ, ես ասում եմ ոչ թե արդարացնելով մեր կողքի ազգերին, քավլիցի, իրանք շատ վատ բան են անում, բայց մենք ենք ուզում այդ նույն բան անենք, ես ա իմ ասածը, մենք գտնելով, որ իրանք մեղք են գործում, սխալ են անում, ասում են ես էլ տենց անեմ, նույն բան ենք ուզում, նույն հոգինն ա, պրոստ նրանք ավելի խելացի են գտնվել, ավելի ճիշտ դաշնակիցներ են ընտրել, մենք սխալ դաշնակից ենք ընտրել, կրակն ենք ընկել, հետա տարբերություն, հոգին նույնն ա, մենք չկարողացանք աղիև լույս լինել մեր ազգի մեջ, և մեր ազգը հրեաների պես չկարողացավ աղիև լույս լինել իր շրջապատի մեջ, ընտրեցին իրանց ազգերի նման, ուզեցին թագավոր իրանց ազգերի նման, լավ ա, որ Դավիթն էր թագավոր,
ինչ-որ ձևի Աստված Դավթի միջոցով օրհնեց այդ ազգին, բայց հենց Դավիթի նման մարդիկ չեղան, ուրիշ մարդիկ եղան, կործանվեցին, իհարկե, այս աշխարհի մեջ քրիստոնյան ոնց կարա այս աշխարհի օրենքներով ապրի ու չկործանվի, միշտ ասորիներ են լինելու, բաբելոն են լինելու հրեաների կողքը, որոնք հոշոտելու են այդ ազգին, միշտ։ Հիմա այսօր Տեր Հիսուս Քրիստոսը մեզ հրավիրում է իր թագավորության մեջ։ Որն է մեր արժեքը, բարձրագույն արժեքը։ Քո բարձրագույն արժեքը քո հոգին է, որ Տերը այդ քո հոգու համար մեռավ։ Ասում է ամեն մեկի հոգին այս աշխարից ամենաչարժի այս աշխարհը, թանկ ավելի։ Սա էլ Աստծո խոսքը։ Մենք շատ ենք մոռանում։ Ինչ պետք է անեմ ես որպես անհատ։ Ես պետք է իմ հոգու փրկության մասին մտածեմ։ Հնարավոր է, որ Աստված օգտագործի ինձ իմ ազգին փրկելու համար, Աբրահամի նման, Դավիթի նման, իհարկե։ Բայց Աստված փնտրում է այդպեսի հոգի, կա տենց հոգի այս ազգի մեջ։ Թող սխալ տպավորություն չգործի, որ ես դից խոսեմ, ուրեմն ես այդ հոգին եմ, չէ։ Եթե այդ հոգին լինի, Տերը վրաս կվերցնի և կօգտագործի։ Եսայի մարգարեին Իսրայելի մեջ ուղարկելուց առաջ ասվել ում ուղարկեմ, չկար էլի։ Եսային ասեց, ահա ես ինձ ուղարկի, վերջը ուղարկեց, հիմա Տերը ուզում է մեզ ուղարկի, ում ուղարկի։ Կարող ենք Աստծուն ասել, ահա ես, հենց ասեմ, կասի գնա այն մարդու հետ, այս հարցը լուծի, ոնց որ ես ասել եմ, այս ավետարանը պահի, գողությունը դադարի, բայց ուզում եմ, չէ, ես չեմ ուզում, ես ուզում եմ իմ ուզած լինի, եթե ես ուզում եմ ավետարանը քարոզեմ, չեմ ուզում դրա համար ծեց ուտեմ, բան, ես ուզում եմ փառավորեն ինձ, ասեն մալադեց, ես ինչ լավ ասիր, բան, ահա թե ես ինչ եմ ուզում։ Մենք հայրմերն ենք ասելու ես քարոզից հետո, թող Սուրբ Հոգին ամեն մեկիս ասի, մենք ես հայրմերը ասելով սուտ ենք ասում, գիտակցաբար թե անգիտակցաբար, թե ճիշտ ենք ասում, իրոք ուզում ենք Աստվածների մեր մեղքերը այնպես, ինչպես մենք ենք ներում մեր պարտապաններին, եթե ինչպես մենք ենք ներում, Աստված չի ներելու, այդ ենց էլ ներելու է, ոնց որ մենք ենք ներում, արդյոք ճիշտ ենք ասում, որ թող քո կամքը լինի, ինչպես երկնքում այնպես էլ երկրի վրա, թե ես ուզում եմ իմ կամքը լինի, արդյոք սուտ ենք խոսալու հիմա, թե անկեղծ սրտով հայրմերն ենք ասելու։ Սա հարց է, որ ամեն մեկս պետք է մեր սրտի մեջ լուծենք։ Որն այն հիմնական արժեքը և որն այն հիմնական կուրքը, ես էր այսօրվա քարոզը, մնացածը այսպես կողքից խոսեցինք։ Մեր հիմնական արժեքը պետք է լինի իմ հոգու փրկությունը, Աստծուն միավորվելը, իսկ իմ հոգու փրկության համար ես պետք է ամեն ինչից հրաժարվեմ, նույնիսկ իմ կյանքից, այսպես կարդացինք, ասում է, որ ուզում է իր կյանքը ապրեսնի, պիտի կորցնի այն, իսկ ով որ ուզում է պահի, կկորցնի, ով որ կորցնի իմ ցամար, ուրեմն կապրեսնի այն։ Ուրեմն ես իմ հիմնական արժեքը Աստծո թագավորությունն է, Տեր Աստվածն է, որին ես պետք է միանամ, այսինքն իմ հավիտենական հոգին է, այս ամեն ինչը ժամանակավոր է, այս նեղությունները, դժբախտությունները, որոնք հիմա մեր ազգի վրա են, անցնելու են, հավատացեք, որ ամեն ինչ անցնում, ամեն ինչ անցողիկ, բայց մեր հոգին, քո հոգին հավիտենական է, և քո հոգին շատ ավելի թանկ արժի, քան թե ամբողջ աշխարհը, սա Աստծո խոսքն է ասում։ Եվ երկրորդ, ով է իմ Աստվածը, ում եմ ես պաշտում։ Եթե մենք ուշադիր քննենք, կտեսնենք, որ շատ հաճախ իմ Աստվածը մի հատ կուրք է, որի անունը ցանկություն է, ցանկություն, ինչ որ ես ուզում եմ, այդ է իմ Աստվածը, և ես ուզում եմ իմ Աստծուն, իսկական Աստծուն օգտագործեմ իմ ցանկությունները կատարելու, իմ ցանկությունները բավարարելու համար, սա է բարձրագույն արժեքը, մարդու հավիտենական կյանքը, եթե սա բարձրագույն արժեք չլներ, Տեր Աստված իր որդուն չէր ուղարկի, որպեսզի մեր մեղքերը վերցնի, այսինքն այս բաժանումներից մեզ ազատի, որպեսզի իր թագավորությունը տարածվի այս Բաբելոնի մեջ,
որպեսզի մենք թակավորության որդիները լինենք, չխառնվենք կայանի դուստրերի հետ, մեր պիղ ցանկությունների, մեր Նոյի օրերի նման է լինելու Քրիստոսի երկրորդ գալուստը։ Առևտուր էին անում, բան էին ծախում, բան էին առնում, աղջիկ էին առնում, աղջիկ էին գնության տալի, քեֆ էին անում, բան և այլն, և այլն, մեկ էլ հոպ, հանկարծ ջրեղեղ եկավ և բոլորին կործանեց։ Այսպես էլ լինելու է Քրիստոսի երկրորդ գալուստը։ Մենք մեր առօրյա գործերով ենք զբաղվելու, նստել ենք մեր տանը սրան, նրա մասին մտածենք, այսպես ստորացնող էպիցետներով մենք մեզ բարձրացնենք մեր աշկում, չենք կատարելու Աստծո խոսքը, մինչև վերջ համառելու ենք մեր հիմարության մեջ, մեր ցանկությունների մեջ, մինչև վերջ, մինչև Քրիստոսի երկրորդ գալուստը, մտածելով, որ ուր է նրա գալուստը, բաներ ասել է, էլի, Սատանան մեզ խաբելու է, մեկ էլ մի օր, մի անսպասելի օր, Քրիստոսի երկրորդ գալուստը պիտի լինի, և գրված է, որ բոլոր ազգերը սուկ պիտի անեն, կոց պիտի անեն, որովհետև բոլորը այդ նույն վայրկյանում պետք է տեսնեն, բոլորս պետք է տեսնենք, որ Տեր Աստվածը 1000-ը, 2000-ը, 10000-ը շանս է տվել մեզ փոխելու մեր ճանապարհները, ամեն հնարավորություն տվել է մեզ քրիստոնեաբար ապրելու, կեղծ այս անունը չկրելու մեր մեջ, իսկական քրիստոնյաներ լինելու, և մենք մերժել ենք մեր ցանկությունների պատճառով, ինչ-որ գաղափարների պատճառով, ինչ-որ տարօրինակ մտքերի պատճառով, և կոծ ենք անելու, լաց ենք լինելու։ Բայց չեմ ուզում այսպես բաներով ավարտել, ուզում եմ ավարտել նրանով, որ դեռևս ժամանակ կա, դեռևս Տեր Աստվածը հնարավորություն է տալիս ամեն մեկիս փոխվելու։ Մենք հեշտ ենք նայում մեր կողքիններին, մենք ասում ենք, այո, սրա աչքի մեջ շուխ կա, նրա աչքի մեջ մի քիչ ավելի մեծ փետ կա, նրա մեջ գերանի կեսը կա, բայց ամբողջական գերանը ես իմ աչքի մեջ չեմ տեսնում։ Մենք այսպեսի ժողովուրդ ենք, էլի, մենք բոլորին կարող ենք սովորացնել խրատ տալ, մենք գիտենք Պուտինը Լավրովի հետ առանձին իրասենյակում ինչ ա խոսացել, մենք ամեն ինչ գիտենք, մենք կարող ենք ամբողջ աշխարհները ղեկավարել, մենք գիտենք ֆրանսիացին ինչ պետք է անի, անգլիացին ինչ պետք է անի, թուրքը, բան, մենակ մի բան չգիտենք, մենք ինչ պետք է անենք։ Մենք միշտ կողքիններին ենք նայում, կողքիններին ենք դատում, կողքիններին խորհուրդներ ենք տալի, քննադատում ենք, անալիզ ենք անում, իսկ Հիսուսը ասում է, եթե տենց անալիզ անելու կարողություն ունես, քննելու կարողություն ունես, գտնում ես քո եղբոր շուղը աչքի մեջ, քո գերանը քիչ ես տենում, այդ նույն ուղեղով ինչի դու քեզ չես կարում անալիզ անես։ Եթե չեմ ուզում դրա համար, պարզ չի ինչ, անգամ պարզ է, ես ավելի հաճելի է կողքինիս քննեմ, սա է։ Հիմա մի նայեք, նաև մի օր եղբորս հետ խոսում էի, եղբորս այսքան հոգևոր եղբորս, նենց եղբայր չունեմ, հոգևոր եղբորս հետ խոսում էի մի հատ թեմայով, ասեցի, սա քրիստոնեական չի, ես այս բանը չեմ անելու, ասես դե Վարդան եղբայր, սաղել տենց են անում, էլի, ինչի հետևից ես ընկել, մի նայեք սաղ ինչ են անում, եթե ամբողջ աշխարհը շեղվի Քրիստոսից, դու ասա, ես անելու եմ ինչ որ Աստված ասում, եթե այստեղ բոլոր նստածները Վարդան եղբայրն էլ ստեղ կանգնած անելու է սենց, ենթադրենք կաշառքը վերցնելու, ես մեկա կաշառք չեմ վերցնելու, որտեղ Աստված ասում է՝ մի վերցրու։ Ինչ կապ ունի բոլորը հետ են անում կամ մեծ մասը դա են անում։ Այո, ավետանում գրած չի, վերջին օրերում ձևական քրիստոնյաներ են լինելու, վերջին օրերի մեջ ենք ապրում, հա, մեծ մասը ձևական քրիստոնյա ենք, բայց դա ի՞նչ տակում, դու էլ պիտի ձևական լինես, դու կարող ես ճշմարիտ քրիստոնյա լինել, Աստված ճշմարիտ քրիստոնյա է փնտրում, Աստված ճշմարիտ քրիստոնյա է փնտրում, չի գտնում, մենք լավ քարոզիչներ ենք, Հիսուսից ավելի լավ ենք քարոզում, բայց մենք չենք ապրում մեր քարոզածը, մենք լավ ճիշտ բաներ, գաղափարներ ունենք, բայց մենք սուտ ենք խոսում, մենք սրբերից խոսալով թվում է մենք էլ ենք սուր, ստենց ինքնախաբերությունը առաջանում մեր մեջ, ես որ ոսկեբերանից օրինակ եմ բերում, ես դառա ոսկեբերա, Աստված մարդ է փնտրում, սուրբ է փնտրում, և դու կարաս ընես այդ սուրբը, կարող է ես չունեմ, բայց դու լինես, մի նայի ինձ, մի նայի կողքինիդ,
նայ աստված ինչ ասում որ անեմ եւ աստու ասած ասած արա եւ աստված քեզ կգտնի եւ այս ազգը կփրկվի ուրիշ փրկություն չկա մենք հրեաների նման ենք մեր անունը քրիստոնյա է մենք առաջի քրիստոնյա ազգ ենք ոնց որ հրեաները առաջի ճշմարիտ աստծուն պաշտող ազգ են մենք ուրիշ տարբերակ չունենք մենք պիտի դարձի գանք մենք ասելով նկատի ունենք քրիստոնյաներից Հետո մեր միջոցով աստված մեր երկիրն էլ դարձի կբերի եւ մեր շրջապատն էլ դարձի կբերի մենք ձախողել ենք մեր առաքելությունը ձախողել ենք Էները նորվեգացի ըստ է քարոզում գիտեք նորվեգացի ովքեր են վիկինգներն են վիկինգները գիտեք ինչ են եղել ինչ վայրի ազգ են եղել ինչեր են արել եվրոպայում որ կարդաք ես կարդացել եմ թուրքերը մանկապարտեզ են հավատացեք Վանդալները, որ գերմանացիներն են այսօր, վանդալները, օստգոթերը, վեստգոթերը, ես շատ գիտեմ, ֆրանկները, որ այսօրվա ֆրանսիացիներն են, գիտեք ինչեր են արել, սկիֆները, որ այսօր ռուսներն են, ուկրաինացիք են, բա ո՞նց եղավ, այդ օրվա եկեղեցին իր առաքելությունը կատարեց, դրանց դարձի բերեց սաղին, սիրով դարձի բերեց, Այսօր նորվեգացին եկել է Հայաստան, նստում է տաքսի, այրոպորտից գալիս է մեր տուն, որ արժի 2000 դրամ։ Տաքսու շոֆերը ուզում է 25000 դրամ այդ մարդուց։ Ինքն էլ վճարում է, իշնում է։ Տաքսու շոֆերը խելացի է, նորվեգացին հիմար է, բնականաբար։ Ես որ գնամ նորվեգիա տաքսու շոֆերը 2000 դրամանոցից ինձ 25000 է ուզելու ժողովուրդ։ Հիմա մենք քրիստոնյա ենք իրանք, չէ՞։ Ես ի՞նչ խայտառակությունը։ Այսենց ենք մենք, մենք սրիկայությունը համարում ենք խելք, մենք խապեությունը համարում ենք ճարպկություն, բայց նորվեգյան երկիր ունի, մենք չունենք, իրանք հիմար են, մենք խելացի, ամերիկացիք ապուշ են, բայց աշխարհն են տիրում, մենք ամենախելոքն ենք, բայց անդադ կոտորվում ենք, ռուսը սոխա, թուրքը ոչխարա, ամերիկացին հիմարա, նորվեգացին էշա, մենք էլ հանճար ենք, ուղացի բախտ չունենք, տերը թող մեզ ողորմի, մեզ քրիստոնյաներիս, լուսավորի, որպեսի տեսնենք իրա ճանապարհները, եւ անկեղծ սրտով, ոչ թե սուտասանի պես, փառավորենք ամենասուրբ երրորդությանը, հորը, որդուն, Սուրբ Հոգուն, ամեն։